Արարատի քաղաքապետի ընտրություններն անցկացվեցին ոստիկանության խիստ վերահսկողության ներքո։ Քաղաք մեր այցելության ժամանակ ընտրատեղամասերի մոտ պարբերաբար կուտակվում էին ոստիկանական ավտոմեքենաներ, իրավապահները, այդ թվում հատուկ ջոկատայիններ, խումբ-խումբ հսկում էին տեղամասերը, որոշ դեպքերում նույնիսկ տեղամասերի մուտքի մոտ պատ կազմած ոստիկանների տեսանք։ Ընտրությունների համար են եկել։ Հա, բա ո՞ւմ համար են եկել։ Ո՞նց է մտնողը, ի՞նչ է կատարվում։ Հենա տենում եք էլի ելույթ ասեմ։ Տեղեկացանք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության տեխնացուի մոտ 1 տասնյակ թիմակիցների օրվա առաջին կեսին ընտրատեղամասերից տարել են ոստիկանական բաժին։ Տեղամասերում կանոնած են եղել տարին բաց է դողը, ոչ ոչ բան չկա։ Ինչնավորմամբ են տարել ոստիկանական։ Դանում են ստուգում են, ես ինչ իմանամ։ Ինչ են ստուգում են, ոչ բան էլ չեն ասում, զադերշ կայանանում մեր ակտիվիստերին։ Անիմաստ, բոլոր տեղամասերը, 7 տեղամասերն են նույնն է։ Ընտրությունների մեկնարկից 15 րոպե անց արդեն միջադեպ էր արձանագրվել Զովքի 18-07 տեղամասում։ Ընտրողներից մեկը բջջային հեռախոսով նկարահանել էր իր քվյարկած քվյաթերթիկը։ Իմ տեսածով երկրորդ համարի տեխնացիոն, հարաբերական տեխնացիոն։ Ոստիկանությունը եկան, իսկ ինքը ինչպես է պայմանավորում, ինչպես է բացատրում։ Ասես, որ իր համար անկարում չեմ կարող ասեմ։ Պաճարաբանել է պաշտոնական, որ որպես հուշ են ապահել, գիտեք, ես չեմ կարծում, որ հանրապետականի տեխնացուն, ասենք, Ջոն Լենոններ կամ ասենք Մայքլ Ջեքսոններ, որ նման տեխնացուին քվյարկելը որպես հուշ պիտի պահեին տանը փակցնելու համար։ Ընտրատեղամասեր մեր այցելության ժամանակ ականատես եղանք ընտրողների մեծ կուտակումների, գրեթե բոլոր 7 տեղամասերի մոտ հերթեր էին։ Հանդիպեցինք ընտրողների, որոնք բողոքում էին, որ ընտրացուցակներում իրենց հասցեներում անծանոթ մարդկանց անուններ են հայտնվել։ Զրուցակիցներիցս մեկը Թումանյան փողոցի բնակից Սամվել Իշխանյանն էր, ասաց 3 հոգու անուն ավելացել է իրենց հասցեում։ Հա, այս արդեն 3-4 ընտրություն է, դեր է գալիս։ Նույն մարդկանց անունը։ Հա, նույն մարդկանց անունը։ Դուք ճանաչում եք այդ մարդկանց։ Չէ, չեմ ճանաչում այդ մարդկանց։ Բա դիմել եք, որ հանեն։ Դիմել ենք պասպորտ ցեղան, ասել են այդ մարդկանց բերեք, ասեք թե դուրս գան, թե ասել այդ մարդկանցը չեմ ճանաչում, որտուց ճարան որ վերը մասին արեք հենց էս ասեց։ Հաջորդ ծրուցակիցս էլ Արարատի Խանջյան փողոցի բնակիչ Գառնիկ Ալեքսանյանն էր։ Ձեր տանը քանի հոգի է մինչև այդ հաշվառված եղել ու հիմա քանի նոր մարդ է հայտնվել։ Մի հոգի ավել, որին չեն ճանաչում։ Արարատում ժամը 17-ի դրությամբ 13218 ընտրողներից արդեն 8245-ը քվյարկել էին։ Եվ եթե հանձնաժողովների նախագահները սա պայմանավորում էին այս ընտրությունների նկատմամբ մեծ հետաքրքրությամբ, ապա հանրապետականի մրցակից թիմը այս առիթով կասկածներ ուներ։ Մենք գիտենք, թե արտագաղթի, խայտարակ արտագաղթի այս պայմաններում դժվար է մտածել, որ Արարատ քաղաքը դա այդպես մի կղզյակն էր, որտեղ ընդհանրապես արտագաղթ տեղի չի ունեցել։ Բողոքային հանգարտ է ստանում ընտրությունները, որևէ առողջ խնդիր չունենք, չհաշված են մի դեպքի իբր նկարահանման քվյաթերթիկի, որը ըստ ինձ շատ անհաջող արված սադրանք էր։ Գալիս են ընտրողներ, որ ասեն, մեր տանը ինչ-որ մարդիկ են գրանցված, ես երկու հոգու հետ եմ խոսել, որ ասեն, դա ստվածին, գիտեք, հեքիաթների շարքից է։ Դուք ընտրությունների ընթացքը ազատ, արդար և թափանցիկ։ Միանշանակ կարող եք համաձայն ցանկացած տեղամաս գնալուց, բացի հակառակ կողմի պատգամավորների ստեղծած ներվային վիճակից ուրիշ ոչինչ չեք կարող նկատել։